Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարություն։ Հայկական ինքնություն, Լոմեր, Բոշաներ։ Արցախի մանրադեղանունները։ Եղիշա Արաքյալի վանք։ Այսօր քարվաջարի ազատագրման օրն է։ Մենք կգտնանք Ադրբեջանի սահմանածությունն օգտակարձելով ոչնչացնել զանոնք հայց չեն օկտեվիրանգե գրիգորի այվազյան դերսիմի գոդորադին տնավոր գազ օկտակոր ձելու հրամանը տված են մուստաֆա քեմալ եւ մուստաֆա իսմետ ինիոնի ու Թումանյան եւ Իսահակյան երկու աշխարհն գալում քիրքի շնորհանդեսը Երևանի մեջ արցախի եւ ադրբեջանի ներգայացուցիչները հանդիպած են պայմանավորվածություն ծեր քերված է շարկմա հարցերու շուրջ Այս վերդարությամբ լրատվական էջերուն հայտնվեցան բազմաթիվ հոդվածներ։ Քննարկված են Արցախի Շրջափակման վերացման, բնական գազի եւ էլեկտրագանության գայուն եւ անխափան մատաղարման վերաբերող հարցեր։ Հայտնաձեն Արցախի նախագահի Կրասենիագեն եւ չի հայտնված թե որոնք են փանակцоղները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հաշվի առնելով իրենց իսկ կողմե ընդունված օրենքը Արցախի մասին, գահ հայտարարé, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրության հագասող որևէ պաշտոնական, ցանկ ոչ պաշտոնական համatschappնակիրը համարվի անվավեր, քանի որ Արցախի դարածքը հանդիսանա Արևմտյան Հայաստանի դարածքի անբաժանելի մասը համաձայն 1920 թվականի հունվարի 19-ին դեֆակտո եւ 1120 թվականի մայիսի 11-ին դեյուրե ջանջծված Հայաստան պետության ներարյալ Արցախը։ Ինչպես նշած էինք մեր նախորդ հոտվածաշարերուն մեջ, Դագավին Միճնաթարուն քնչու փոշաները շատ արագ սկսած էին համագերբիլ հայգական միճավայրին, Թարած Քերազանցաբես Հայախոս եւ Քրիստոնիա, աստիճանապար բնական օրենն եւ ինքնագամ ներարված էին հայ ժողովրդի գազմին մեջ։ 19-րդ Դարուն արդեն բոլոր հայ զոդողները այս յուրահատուկ համայնքը նկարագրելու ժամանակ կոկտակորձեն հայ փոշաներ անվանածեւը 6-րդելով փաստացի հայերու մեկ մասը գազմելու հանգամանքը։ Բոլոր փաստերը գվգայեն, որ հայ փոշաները լայն առումով հայկական ինքնության գրողներն էին եւ իրենց ազգային պատկանելության մասին հարցին հագիրճ կը պատասխանեն հայեմ։ Ըստ Գրիգոր Վանցյանի, Զակումով փոշաներ էին Հայ մանգավար Փանաստես Հարություն Ալամդարյան եւ Անոր ครոչվորթին, ուրեմն Մորգողմե հայ փոշա, նշանավոր հայ լեզվաբան եւ արևելակետ Քերովպե បាត់կանյան։ Մյուս կողմեսակային հայ փոշաները Ըսկալի օրեն գարանցնանային սովորական հայերեն գշարունագեին ապրիլ փածարիկ ինքնապավ, փակ ներհամայնքային հարաբերություններով, թե եւ գիսաթափարագանի Բարձ եւ Հասարակ Թեթեվ Գենսագերբով։ Սմիտը գանցնային հայերեն բարձած խրջիտներու մեջ քառնան օրերեն ըսկսյալ գրնային անցնիլ շրջանե շրջան։ Հարգ է նշել, որ հայ մոշաներու եւ հայերու միջև խարըն ամուսնություներ կորզնական օրեն դեղի չէին ունենալ։ Ոշակრავ է նաեւ, որ համարվելով հայ քրիստոնյա եւ մգردվելով բոլոր հայերուն պես, մոշաներն իրականության մեջ անդարբեր էին գրոնական հարցերու եւ ձեսերու հանդեպ։ Գրտության հանդեպ սերջունեին եւ երեխաները դբրոց հազվաթեպ կուղարկեին։ Նշենք, որ հայ փոշաները հայտնի էին բացարիք օրինապահությամբ եւ խաղաղասիրությամբ։ Ըստ Գրիգոր Վանցյանի, քրեական կորձով ովևէ փոշայի դադարտման ովևէ թերբ քայտնի չեր։ Եղիշե Արաքյալի վանքը գտնվի Արցախի Մարտագերտ շրջանին մեջ մռավ Լերան Լանչին։ Համալիրը դեղագայված է դժվար հասանելի վայրի մեջ։ Ջանաբարը գանցնի անդարներում է չե։ Վանքը հյուսիսեն, արևմուտքեն եւ արևելքեն արև շրջապատված է բարիսպներով, իսկ հարավեն բնական բատնեշե խործորը։ Համալիրն ունի երկու ཐարբաս, որոնց մեկը խլխաորը գամարագաբե եւ գտնոււի բարիսպի հարավ արևմտյան անգյունային հատվածին մեջ։ Վերջինիս գամարը նստած է բացվածքի երկու գողմերու ճագատնոցներու վրա։ Մյուս ཐարբասը արևելյան բարիսպի հյուսիսային անգյունին գողմեն։ Վանքին մասինը հիշադակվի Մովսես Գաղնկատվացի ប៉ատմուցյան մեջ, որ այն հանդես գուքանայ է ճրվշտիկ անունով։ Ըստ պատմիչին, այստեղ ամփոփված են Թաթիոս Արաքյալի աշակերտ Եղիշայի մասունքները, որմե յետք վանքն աննանված է Եղիշա Արաքյալ։ ប៉ատմիչը գոգայե որ Սուրբ Եղիշայի դեսիլկով հայտնաբերված նշխարները փոխադրվեցան Ներս Միհրի Սուրբ միաբանությունը, որ այժմ կոչվի ճրվշտիկ։ Երգար ժամանակ անցնել է յետ աղվանկի բարեբաշտ վաճական թակավորը Եղիշայի նահադագության փոսին վրա հուշարձան կանգնեցուծ։ Հավանական է որ ճրվշտիկ անունը վանկ նստացած է համալիրի հարավային գոմը խործորին մեջ բարձրեն թափող ճրվեժեն։ Ավանդությունը վանկին վախ շինության հիմնադրումը գգաբե վաճական բարեբաշտ թակավորին անվան հետ։ 30 տարի առաջ 1993 թվականին նախապես մանրագրգիտ եւ քրակետ մշակված ռազմակորձողության զրակիրին համացայն հայգական ուժերը 3 ուղությամբ քրոհեցին ադրբեջանական ворչի վերածված քարվադжаրի ուղությամբ 1993 թվականի մարտի վերջը իրավիճակը գդրուկ սրա ձեր հյուսիս արևմտյան ճակատի վրա Բաքվի հրոսակներու Փերծոր Քարվաջարյան խնփավորումը հյուսիս արևմտյան եւ հարավ արևելյան ուղություներեն սկսավ թիգունքային հուժգու հարցագողական կորձողություններ զավալել մարտագերդի եւ Փերծորի շրջաններուն մեջ ደጋգայված հայկական ուժերուն ուղությամբ։ Ինքնապաշտպանական ուժերու հրամանատարության աճև խնդիր դրվեցավ վնասազերծել Քարվաջարի եւ Փերծորի տարածքին դեգագայված գրագագեդերն ու ճախճախել Փերծոր Քարվաջար խնփավորումը։ Կարվաջարի ռազմական կորձողությունը տեղի առավա ձեր մարտագերտ շրջանին մեջ ազատագրական մարտեր մղող արցախյան ինքնապաշտպանական ուժերու թիգունքն ապահովելու նկատառումով։ Ապրիլի 1-ին ազատամարտիկներ Արմենակ Աբราհամյանի, Հովսեփ Հովսեփյանի, Ոլոդիա Ավետիսյանի, Սարգիս Ղարաբեդյանի, Միշա Թադեոսյանի, Հոսեփ Ներսիսյանի, Վիկեն Աբราհամյանի եւ Այլոց Շնորհիվ ազատագրվեցավ կարվաջարը։ Արเมտյան Հայաստանի Պետական Հերուստակայանի եթերով բադմագան գիտություններու տեխնազու Ադրբեջանակետ Գրիգորի Այվազյան ներգայացուց Բրնազավտիջ Ադրբեջանական իշխանություններու ներքին եւ արտաքին քաղաքական ուղղվածությունը ներգաթրությամբ Անդրադարձ կատարեց Փերսորի ճանապարի փակվելուն բաժարով Արցախի մեջ առաջացած մարդասիրական ճգնաժամին, դարբեր երկիրներու եւ միջազգային գարույցներու գողմե հնչեցված գոչերուն եւ որոշումներուն, ինչպես նաեւ անոնց իրակորձելության հավանականության։ Ադրբեջանակետը մանրամասն ներկայացուց այն քաղաքականությունը, որ այժմ գվար է Բաքու եւ այն ВДանկները, որոնք կրնան սпасվել, հաշվի առնելով Բաքվի բրնապեդի վերջին հայդարարությունները ցույնիքին վերաբերյալ։ Ագոստ Շապատատերտը հրաբարացե Դերսիմի Գոդորադի ժամանակաշրջանին Պատկանող կարևոր փաստաթուղթը, որը ներկայացնե այն ժամանակվան ներքին քորձոց փողնախարար Շուկրու Քայայի գողմե հրամանատար Աբդุลլահ Ալդողանին ուղարկված նամակը։ Նամակին մեջ նշված է որ Թունավոր Գազի հրամանը դված են այն ժամանակվան նախակա Մուստաֆա Քեմալ Աթաթուրք եւ Բարչաբեդ Իսմետ Ինիոնյու։ Քայան իր նամակին մեջ Աբդุลլահ Ալդողանին գսե նաեւ Այդ փոլոր ավազակները թաղացեք քարանցավներու մեջ, որ այլևս չվերագենթանանան։ Հոտվածին մեջ կներգայացվին նաև թունավոր գազի մադագարարման վերապերյալ այլ փաստաթուղթեր։ Այն, որ Դերսիմի Չարտերու ժամանակ թունավոր գազ օգտագործվաձ է, հայտնի փաստ է։ Անցնող դարիներուն հրաբարակված են նաև արխիվային որոշ փաստաթուղթեր Դերսիմի Չարտերուն ժամանակ թունավոր գազի օգտագործման եւ այդ գազերը կերմանացիներեն քնելու իրողության մասին։ Հաստատ ուխտերը հրաբարաց դերսիմ թերթը Արևմտյան Հայաստանի Կառավարությունը մեկ անգամ չէ որ անդրադարձած է թրկական իշխանություններով փնաճնջման քաղաքականության Արևմտյան Հայաստան բնագող հայերու եւ դեղապնիկ ժողովուրդներու նկատմամբ Դերսիմցիները եւ անոր փնիկները ինչպես արդեն նշեցինք քիդեն իրենց հայկական ցակումը Բեռնազավտիջ իշխանությունները հարуրավոր դարիներ շարունակ մարդասպան քաղաքականություն վարած են, ոչ միայն 1936 թվականի Դերսիմի մեջ իրականացված ցեղասպանությունը նបադակ ունենալով վերջնականապես ազատիլ հայկական երկայութենեն, բայց ինչպես միշտ սխալած են։ Փանասիրական գիտություններու դոկտոր պրոֆեսոր Ազատ Եղիազարյանի, Թումանյան եւ Իսահակյան երկու աշխարհնկալում քիրքը <body> դի թրվի ընթերցողի ցեղանին։ Քրկի շնորհանտեսը դեղի ունեցած է մարտի 31-ին ժամը 15-ին Հովհանես Թումանյանի ཐանկարանին մեջ։ Քիրքը նվիրված է Հովհանես Թումանյանի հիշադակի 100-երորդ տարելիցին։ Այն լույս ընծայած է Անդարես Հրադարակչադուն։ Քրկի խնփակիրն է Արքմենիկ Նիգոգոսյան։ Ուսումնասիրությունը նվիրված է Հայ քրագանության երգու մեծերուն Հովհանես Թումանյանի եւ Ավետիք Իսահակյանի ստեղծագործության զուգահեռ քննության։ Գևեր Լուսվին հատկապես անոնց աշխարհընկալումներուն վերաբերող կարևոր հարցեր։ Այժմ միասին ուն գտնręնք համշենահայերեն Լուսինգա երկը։ Ասկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ոնչ նոր հանդիպում մնացեք բարիավ։